Հայաստանի պետական ֆիլհարմոնիայի համերգային դահլիճում «Օպերա գալա» խորագրով համերգի վերջին փորձն է։ Դեկտեմբերի 4-ին բեմում կլինեն բարիտոն Վարդան Խաչատրյանը, տենոր Ալբերտ Տիգրանյանը և սոպրանո Սեդա Պապոյանը։ Կկատարեն հատվածներ հայտնի օպերային արիաներից։ Նրանք նաև առանձին կկատարեն ևս մեկական գործեր համերգի ընթացքում։ Դրանք արդեն կլինեն իտալական հայտնի գեղեցիկ ստեղծագործություններ, որոնք հանդիսատեսի ականջին շատ ծանոթ են։ Երգիչներին բեմում կնվագակցի դաշնակահար Նվարդ Մարուխյանը։ Ասում է, գործ ունի արհեստավարժ կատարողների հետ, որոնք խստապահանջ են, առաջինը հենց իրենց նկատմամբ, ուստի հանդիսատեսը վայելելու է բարձրակարգ համերգ։ Կան օպերային հատվածներ և համերգի վերջում իտալական երգեր կհնչեն, շատ ծանոթ, հաճելի և ականջին սովոր։ Կան հատվածներ, որտեղ կոնցերտմայստերը ոչ միայն նվագակցում է կամ դաշնակահար է ուղղակի, այլ որպես սոլիստ և նվագախումբ է հանդիսանում, հատկապես օպերային հատվածներում։ Բարիտոն Վարդան Խաչատրյանը մեծ պատասխանատվությամբ է մոտենում համերգին, գիտի, որևէ սխալ հանդիսատեսը չի ներելու։ Այս համերգին շատ եմ սպասել և ամեն համերգին պատրաստվելը, ամեն բեմ ելը շատ մեծ ոգևորությամբ եմ ներկայանում հանդիսատեսին և մեծ սպասումով։ Հուսով եմ, որ դեկտեմբերի 4-ին լավ կանցնի ամեն ինչ։ Համերգին կհնչի 15 դասական ստեղծագործություն, մի քանի շտկում էլ ու Վարդանը և ընկերները պատրաստ կլինեն հանդիսատեսի հետ հանդիպման։ Յուրա Վահանյան, Մհեր Կիրակոսյան, լուրեր։